Իրանի Իսլամական Հանրապետության խորհրդարանի հարցի պատգամավոր Ռոբերտ Բեգլարյանը բացառիկ մանրամասներ է ներկայացնում, թե ինչ կոշտմիջոցների է պատրաստ դիմել Իրանը թուրք-ադրբեջանական տանդեմի ռազմական էսկալացիայի դիմելու պարագայում։ Նախ շնորհակալ եմ արձազրույցի համար։ Դուք նախ գիտեք, որ նման ծրագիր, նման հոխոր տանկներ նորություն չէ, վերջապես անցած 3 տարվա ընթացքին 44-օրյա պատերազմից հետո տարբեր արետներով ադրբեջանական և թուրք պաշտոնյաները իբր այդ որ ուզում են Իրանին հիշեցնել, կարծես որ թե չեն մոռացել Իրան ծրագրերը, նման արտահայտություններ անում են։ Ես եթե տեսած կամ լսած լինեք, 3 անցյալ օրը ելույթ ունեցա Իրանի ազգային ժողովում, այդ թեմային էլ անդրադարձա, նաև անդրադարձա, որ հենց մեկ օր առաջ Էրդողանը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նիստում նաև արտահայտվել էր, թե այսպես Ղարաբաղի հարցը փակվելուց հետո իրեն ծրագիրը այն կլինի, որ Զանգեզուրի միջանցք իրականացնեն։ Բայց նաև Իրանի դիրքորոշումները միշտ եղել է անհոգթողթ, և ինչպես կարմիր գծերը շեշտելը, դա միշտ ընդգծել է։ Հենց այսօր վերստին Իրանի բանակի տոնի առիթով քանի ժամ առաջ առավոտյան պարոն Ռեիսին Իրանի նախագահը արտահայտվեց և մեջ բերեց, թե այն որ հենվելով սկզբում իրենց սկզբունքներին և այն որ 44-օրյա պատերազմի վերջի օրերին Իրանի հոգևոր առաջնորդը արտահայտվեց ամեն ինչով հանդերձ և ինչ արդյունք էր, որ լինի, ենթադրենք, թե Ադրբեջանը պետք է տիրանա իր հողերին, ամենանդեպս պետք է հայերի անվտանգությունը, ապահովությունը և իրավունքները պաշտպանվի, պահպանվի, այսօր էլ պարոն Ռեիսին դա շեշտակի դարձրեց և վերստին ընդգծեց, որ որևիցե սահմանային փոփոխություն, որը տարածաշրջանի երկրների սահմանները փոխվի, բնականաբար նկատի ունի այս պահին Հայաստանի և Իրանինը, չեն հանդուրժելու։ Նույնիսկ այնինչ, որ պարոն Շոյգոն 2 օր առաջ տեղ էր Իրանի պաշտպանության նախարարի հետ խոսեց, կամ տարբեր հանդիպումներ, որ Ռեիսին ՄԱԿ-ում ունեցել է, ես բնական եմ համարում, որ փորձած կլինեն Իրանի դիրքորոշումը մեղմացնել կամ ինչ-որ դիվիդենդներ տան կամ շահեն։ Իհարկե արտաքին քաղաքականության բնագավառի նման մոտեցումները տրամաբանական է, բայց ներկա իրավիճակում ես կարծում եմ, որ Իրանի համար չափազանց կարևոր է Հայաստանի հետ իր սահմանի պահպանումը, և ինչպես միշտ ընդգծել ենք, սահմանակից ինքնիստինքյան առանցի Հայաստանի հողային ամբողջականության և Սիունիքի որևիցե արժեք Իրանի չի ներկայացնում։ Հետևաբար ես կարծում եմ, որ այդ հոխոր տանկները, եթե իսկապես անցնի պատերազմական դժբախտ տպար ինչ-որ իրավիճակի, Իրանը լուրջ հակազդի, բայց պիտի ասեմ, որ ըստ տվյալների ու տեղեկությունների, քանի որ գիտենք, որ թե ինչ արտաքին գործոններ, արտաքին ուժեր տարածաշրջանում փորձում են Իրանին այսպես ներքաշել պատերազմի, Իրանը կարծում եմ, որ մինչև կակատնակետին կփորձի դիվանագիտական միջոցներով և ուրիշ հնարավորություններով հարցերը լուծի։ Այնուամենայնիվ, եթե ճշնամին դիմի ռազմական էսկալացիայի, այս դեպքում ինչ գիտենք, որ Իրանը դիվանագիտական ճանապարհով է փորձում լուծել խնդիրը միշտ և մինչ այս պահը, սակայն այս վատագույն սցենարի դեպքում ինչ է կարծում, Իրանը կմիջամտի ռազմական գործողության մեջ։ Ամենայն դեպս ես իբրև խորհրդարանի պատգամավոր ունեմ իմ տեղեկությունները, բնականաբար ես անմիջական կապի մեջ չեմ գլխավոր շտաբի այդ անվտանգության խորհրդի հետ կամ այն, բայց այնինչ որ ընկալելի է, այնինչ որ ճանաչելով Իրանի պատմական փորձը, մենք շոշափում ենք և փորձում ենք ընկալել արտահայտություններից, այդպես է երևում, որ Իրանը իր դիրքորոշման մեջ դեռ անհոգթողթ է և չի հանդուրժելու որևէ ոտնձգություն բնականաբար իր սահմանին, և նաև այս պարակային այդ ծրագրերը, որ կա այսպես կոչված Զանգեզուրյան միջանցք և այլը, իրանական լուրջ վերլուծական անհատներ, որոնք գիտեն, որ նաև տեղակատարություն ունեն բարձրագույն մակարդակների որոշում կայացման այսպես շերտերի հետ, իրենք արդեն բացնեի բաց ավելի շեշտակի չէ, որ հիմա երկար ամիսները արտահայտում են, արդեն որևիցե ամենը շեշտավորում է, որ այդ ինչ-որ կոչվում է Զանգեզուրյան միջանցք, հիմնականում թուրանական, նաթոական միջանցք է և ամեն առումով խանգարելու է Իրանի գեոպոլիտիկ տեղակատարությունը, ազդելու է Իրանի ապակա տնտեսական զարգացման վրա և իր հարևանների հետ իր շփման տարբեր մակարդակը վերելք արձանագրելու ուղղությամբ, հետևաբար բոլորը այսպես են որակում, որ եթե Իրանը թույլ տա
նման միջանցք առանցի Հայաստանի սովերենության ձևակերպի անցած 100 տարվա ընթացքին ամենապարտական եւ պատմական մեծ սխալ է թույլ տվել։ Պարոն Բեկլարյան, հայ որոշ փորձագետներ նշում են, որ այս պահին թուրք-ադրբեջանական տանդեմի ախորժակը զսպելու համար հայ-ռուս-իրանական զորավարժություններ անցկացնելու, այսպես ասած, օրակարգ պետք է բերել, հայ-ռուս-իրանական զորավարժություններ անցկացնելու գործընթացը։ Այդտեղ առհասարակ նման օրակարգ քննարկվում է թե ոչ, եւ նաեւ ձեր դիտարկումը, հա, նմանատիպ դիտարկումը։ Ես չգիտեմ, թե այդ ուղղությամբ այդպես հստակ չգիտեմ, ես նույնիսկ հիմա հայկական որոշ լրատվամիջոցներից լսել եմ, որ թե երկու օր առաջ, որ Շոյգուն ստեղ է եղել հրամանատար զորավար բաղերին, նաև հրավիրել է հայկական կողմի ներկայացուցիչներին ներկա լինելու, բայց իրենք մերժել են։ Ես չգիտեմ, դա իսկապես ապատեղեկատվություն է, թե ճիշտ այդ լուրը, բայց ամենայն դեպս, եթե նման առաջարկ եղել է ու հայկական կողմից մերժվել է, իսկապես ես չգիտեմ ինչ տրամաբանությամբ եղել, բայց ամենայն դեպս ինչ կան հարաբերությունները բազմակողմանի լինի, բնականաբար երկու երկրների շահերից է բխում։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, պարոն Բեկլարյան, շնորհակալ եմ գնահատականների համար։ Ես շնորհակալ եմ, ձեզ հետ կատար։